Հայ գործարարների ասոցիացիան ստեղծվել է 2019 թվականին։ Մեր նպատակն է հանդիսանալ իբրև համագործակցության կամուրջ հայ գործարարների միջև, ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ աշխարհում։ Լոգոտիպը հայ գործարարների ասոցիացիայի դա հայկական եռագույնի համադրությունն է եռանկյունու մեջ, որը նաև մարմնավորում է մեր 3 գեր նպատակները։ Առաջինը դա հայկական նոր գործարար սերնդի կերտում, երկրորդը փող շահավետ համագործակցություն և իհարկե միջազգային շուկայում հայ գործարարի գրագետ ներկայացումը։ Այս պահին կարող եմ նշել, որ ունենք բավականին մեծ ծանոթություններ և կապեր ռուսաստանյան շուկայում տարբեր բիզնես միավորումների հետ։ Հոնկոնգյան առևտրային պալատի հետ ենք շատ լավ համագործակցությունների մեջ և կարողանում ենք օգնել հայ գործարարներին դուրս գալ տվյալ շուկա, ասիական շուկա։ Մի քանի օր հետո կնքելու ենք համագործակցության պայմանագիր իտալական առևտրային պալատներից մեկի հետ և բավականին մեծ եվրոպական շուկա դառնալու է ավելի բաց և ավելի հասանելի մեր գործարարների համար։ Այս պահի դրությամբ ունենք 11-ից ավել ներդրումային ծրագրեր, 2 տարիների արդյունքում ստացված, որոնք այս պահին գտնվում են զարգացման ակտիվ փուլում։ 2021-ից 2022 թվականի ընթացքում մենք անցկացրել ենք Bizap Global Forum-ը, որտեղ ընտրել ենք մի շարք ծրագրեր, որոնք չեն ունեցել ոլորտային սահմանափակումներ, IT ծրագրերից մինչև գյուղատնտեսություն։ Այս ծրագրերի հետ հայ գործարարների ասոցիացիայի միջնորդությամբ կնքվել են ներդրումային պայմանագրեր, ծրագրերի թիվը 11-ն է, և ևս 3-ի հետ դեռ բանակցային փուլի ընթացքում է։ Կարող եմ նշել նրանցից մի քանիսը, Քայլտեքն է, որը օգնում է հենաշ շարժողական խնդիրներ ունեցող մարդկանց վերականգնել իր հնարավորությունները, Text Payment, որը ստեղնաշար է, որով կարող եք ուղարկել գումար ձեր ընկերներին և հարազատներին, Morning Newsletter, որը առաջարկում է ինչպես անցկացնել ձեր ամենօրյա նախաճաշը ավելի առողջարար։ Ծրագրերի հետ մենք համատեղ մշակում ենք ռազմավարություն, օգտագործելով կառույցի կապերը, ներգրավում ենք տարբեր շուկաներում նոր գործընկերներ և նաև աջակցում ենք այդ գործընկերային հարաբերությունների երկարատև պահպանմանը։ Այս պահի դրությամբ իհարկե հայ արտադրողները մի շարք խնդիրների են բախվում, առաջինը իհարկե լոգիստիկ խնդիրն է, արտահանման հետ կապված ներմուծվող հումքից կախվածությունը և դրամի արժևորումը։ Բայց դա չի նշանակում, որ հայ արտադրողները որևէ լուծումներ չեն գտնում և չունենք մեր երկրում հաջողակ օրինակներ։ Մենք որպես հայ գործարարների ասոցիացիա այդ պատասխանատվությունն ենք վերցրել մեզ վրա և փորձում ենք որոշ չափով այդ խնդիրները լուծել հայ արտադրողի համար։ Այն գործարարները, ովքեր արդեն գրավել են հայկական շուկան և պատրաստվում են դուրս գալ այն շուկաներ, կարող են մեր կայքի միջոցով ուղիղ կապ հաստատել մեզ հետ, այնուհետև արդեն ինդիվիդուալ կարգով մենք իրենց հետ աշխատանք ենք տանելու, հասկանալու արդյոք իրենց արտադրությունը և արտադրական հնարավորությունները պատրաստ են փակելու նոր և մեծ շուկաներ։ Հայ գործարարների ասոցիացիայի անդամակցությունը, ռեզիդենտությունը, ինչպես մենք սիրում ենք ասել, բացառապես անվճար է։ Մենք որևէ գումար չենք գանձում գործարարից միանալու մեր գործարար հարթակին։ Ուսումնասիրելով հայկական շուկան, հասկանալով, թե այս պահին որ շուկաներն են մեր հայ գործարարների համար առավել ակտուալ, մենք փորձում ենք կապ հաստատել տվյալ շուկայի տարբեր գործարար միավորումների հետ, տարբեր առևտրային պալատների և պետական կառույցների հետ, հասկանալու, թե ինչ հնարավորություններ իրենք կարող են մեզ առաջարկել մեր հայ գործարարներին այնտեղ ներկայացնելու համար։ Այսինքն մենք նաև բաց ենք լսելու հայ գործարարների պահանջները և այն առաջարկը, որը իրենք կարող են անել այն շուկաներում, որը իրենց հետաքրքրում է։ Շատ շուտով մեր ասոցիացիայի կողմից ներկայացվելու է աննախադեպ բիզնես հարթակ, որի շնորհիվ հայ գործարարները տարբեր երկրներից կարող են իրար գտնել, ըստ ոլորտի համագործակցել, հայկական LinkedIn ենք ուզում ստեղծենք, որը բավականին լուրջ արդյունքներ կարող է ցույց տա երկրի տնտեսական զարգացման համար։ Հայ գործարարների ասոցիացիայի երկարաժամկետ ռազմավարության կատարման դեպքում ցանկացած հայ գործարար կարողանալու է մեր հարթակների միջոցով գրավել միջազգային շուկան։